Գարգարում ջուր փնտրողը շատ է դույլ ու շատ մեծ շիշ, ով ոնց հասցնում ջուր է կրում։ Ես էլ մի հարևանում սա, նա էլ գարվա էսա տանելու։ Անդրում են էլի մարդիկ։ Հա։ Ես էլի շնարև ես մարդին։ Հա, այդ ջուրը խմելու չի, որ ձեզ։ Գետի ջուրա։ Սարի ձեզ Գետի ջուր, գետը նման տարիքը, նա գետի ջուրա։ Էլի ոչ ցածման յոլա գնալու մեր լվացկանելու երեխան մարդ, բերեմ տանը մեր, սա չշարու։ Մեզ էլ հույս տվին, շատ ծրագիր կա, յոլա ջուրը, նալտի, քաշիտի, ինչ։ Գյուղն առաջ ջուր ունեցել է հիմա, ում ուժը պատում է, ծախսը շատ է, ով հնար ուներ մի կերպ բակ է բերել, չունեցողն էլ սայլով կրում է։ Ար բանինան, հոտո։ Հա, չեն ձեկամ, կարտես կա չեն ձանեմ, ուշ չունի, ժողորդ է ուշ չունի, ոս պարտարը չեն տալի, ոս բան են տալի։ Բարդ կարկյարը ջուր չունի։ Ուր է այդ փողա, ուր է այդ ծրագերը, ես ծակ ձմի, երկու ատրեխա ունեմ տանը, ուր է ջուրը, ուր է ջուրը, ասեք։ Հրեսա կանդելեն, հայատները կանդելեն, ասմա ծրագերը, այկ էլ մի փուչուր բանը սարկեցի, մնացած կերելեն, վսյո։ Մենք էլ երկու ատրեխա ունենք, փուչուսակ ձմերը ջուր եմ կրելի, որպիսի ինչի մա։ Բայց յուղապետը, յուղապետը լավն այլել, սկզբից լավ յուղապետ ունեին, ջուր չունեինք, վրաց կրնան կերպելա ջուր ունեցը, մեկ էլ յուղապետը փոխվելա ջուր չունեինք, շո, էտա։ Ջրի ակունքն է մեղավոր, Գարգարի վարչական ղեկավարն ասում է ջուր կա, բայց չի հերիքում, ծրագրեր կան, ժամկետի մասին ոչինչ ասել չեն կարող։ Այս տարվա համար նորից Խաչիկ Վարդանյանը ներկայացրել է, մեր համայնքապետը ներկայացրել է, որ 60 ծրագրով ամբողջ գյուղի ներքին ցանցի հարցը լուծվի։ Այդ ընթացքի մեջ է դեռ։ Ինչ է ընթացքի մեջ։ Գործընթացը։ Հարցը թե թղթաբանության։ Թղթաբանության հարցը։ Իսկ եթե թղթաբանությունը գոնե կարավի եւ մեկնա։ Չեմ կարող հստակ բան ասեմ, որովհետեւ դա հստակ ոչ մեկս չեն կարող ասենք, քանի որ հնարավոր անի նախագծում խնդիր բան երկարացնենք կամ ժամկետի հետ կապված խնդիրներ լինի դրա ծրագրից ու ով է օգտվել ու ում է հասնելու թե ընդհանուր ասենք մի քանի տեղ կդրվի որից էլի ձեռքով ջուր կտրեն մարդիկ չէ ձեռքով ջուր կրելու բան չի եղնի նախագիծը կարծեմ արվել է բայց իմ մոտ չկա նախագիծը դեռ ներքին ցանցի ամբողջ գյուղի բոլոր բնակիչների համար պետք է լինի այսինքն չի ելնելու մի քանի տեղ որ մարդիկ գնան դույլերով կամ չգիտեմ մեքենաներով գրեն չին մեկ Զալինյանը համբերություն է ցանկանում Գարգարցիներին թող մի քիչ էլ սպասեն ջուր կրեն մինչև տեսնենք այսքան տարիներ որ չի եղել ջրի խնդիրը միշտ է եղել չի չենք ունեցել ջուր նաև չենք ունեցել փողոցներ որ գազաֆիկացված են եղել ոնց են ասում մասման միանգամից չի սարքվել ճիշտ է դրա համար պետք է մի քիչ էլ համբերություն մի քիչ համբերություն ընդամենը դե եթե դուք ժամկետի վրա եք արդեն չէ չեմ կարող հստակ բան ասել ժամկետի հետ կապված երբ որ կվերջացնենք աշխատանքները մոտավորապես մինչև 24 թիվը ինձ թվում է ավարտված կլինի մոտավորապես եմ ասում Գազ, փողոցային լուսավորություն, ահագին գործ են կարել, նշում է Զալինյանը։ Գյուղացիներն էլ սպասում են, ջրի գործը գլուխ կա։ Հա, հրես մի։ Եկ հայես 20 տարի ջուր եմ գրել, այ ախպեր ջան։ Չկա։ 20 տարի ուղիղ ջուր եմ գրել։ 20 տարուց հետո էլ ջրհոր եմ կտրել։ Նանից հետո միլիցիա բերին կանգնացրին, դրատակից է դուրս եկա, բայց մի փառք ասու ջուր ունեմ։ Բայց մեր գյուղում ջուր չկա։ Դուք ո՞նց եք ձեր ջրի հարցը լուծել։ Ես ինքս 3 մետր կոշը քանդելա, նանից հետո մենք ձերքով քանդել ենք, կանգ մնամ ցույց տամ։ Ձերքով քանդել ենք, մի ջուր ունենք 10 մետր։ Որը մի 5 անգամ թե գալիս էր վեր, ուշադով տանեմ, ես ուշադով։ Որ տունը ջուրի, ճաշը փետ։ Դաժե դպրոցի երեխեքը ջուր չունեն, գայցեն ուրիշի կալոդեցից երեխեքը վեդրոքերով։ Տանեմ դպրոց, որ դպրոցի ճաշանը երեխանդման ճաշեցի, դիվանան։ Հետա, ես վիճակն է։ Վոլոդյա Հովսեփյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն գումարած 3 հեռուստաընկերություն։